Բարի երեկո, հանրային հեռուստաընկերության եթերում գտնված Երազ հեռուստանախագիծն է։ Այսօր իմ հյուրասենյակում մի կին է, որն իր օրինակով ապացուցում է, որ բազմազավակ մայր լինելն ու օրինապաշտ երկրի համար հոգի դնելը համատեղել են։ Ազգային ժողովի պատգամավոր Զարուհի Փոստանջյանն է իմ այսօրվա հյուրը։ Ինչպես եք? Լավ։ Դե ուրեմն ուշադրություն դեպի էկրան։ Մտնելուց միշտ ասում եմ ես եկա, ուրախ, ցած բարձր ժպիտով։ Զարուհու պայքարը չի ավարտվում, բայց ընթատվում է, երբ տուն է մտնում, իսկ տանը նրա մեծ ընտանիքն է։ Մի ընտանիքում 5 Զարուհի Փոստանջյան, մայրն ու իր 4 դուստրերը, որոնց մեջ իր շարունակությունն է տեսնում։ Մայրը խն հարցնում, ասում, «Աբա ուրա եփա գալու, ասում ենք ժողովի, ասպաս եսա կգա»։ Ու ինքը արդեն միշտ գիտի, որ մաման երբ որ չկա, պետք է ժողովի լինի։ Մոր գործի հետ բոլորն են հաշտվել։ Աղջիկներն արդեն սովորել են տուն մտնելուց հետո առաջիկա ռոպեները քաղաքականության մասին են լինելու։ Իսկ փոքրիկն իր մաշկի վրա անձամբ է զգացել մոր պայքարը, երբ դեռ մի քանի ամսական էր, մոր գրկում միտինգների էր մասնակցում։ Զարուհին ստանդարտի մեջ, այ կնոջ կերպարի ստանդարտի մեջ նույնիսկ քաղաքական գործչի դժվար է տեղավորել եւ դրանով է Զարուհին առանձնանում։ Ամուսնուն էլ նախ մնում էր համակերպվել, հետո էլ միանալ կնոջը գաղափարապես ու երբեմն էլ ուղղորդել ու խորհուրդ տալ, բայց կադրում երբեք չի հայտնվում։ Իր գործը մարդկանց բուժելն է։ Հիանալի երեխաներ ունեք, դուստրեր, հետաքրքիր է նրանք բնավորությամբ ձեզ նման են։ Իմ կարծիքով այո, իմ դիմակ բնավորության գծերը նաև իրենց մեջ կան։ Ինչպես է ձեր ամուսինը դիմանում այս էներգետիկ եւ գենդերային ճշմարտը։ Մեծ սիրով, կարծում եմ, քանի որ գեղեցկությամբ է շրջապատված, մշտապես հոգատարությամբ, հետևաբար պետք է ամեն ինչը ընկալվի շատ սիրով եւ համակրանքով։ Ճնշում չկա։ Չէ։ Լավ, իսկ ովքեր են ձեր ծնողները, Զարուհի։ Իմ ծնողները, Երևանի բնակիչներ են։ Ես արդեն կարելի ասել երրորդ սերունդն եմ, որ ով ծնվել է Երևանում։ Ծնողներս էլ գաղթականների ընտանիքից են եղել Արևմտյան Հայաստանի, այսինքն իմ տատիկները եւ պապիկները գաղթել են Արևմտյան Հայաստանից։ Երևանաբնակ քաղաքացիներ են, այսպես մասնագիտությամբ։ Մասնագիտությամբ ինժեներներ են։ Սակայն ձեր մասնակցության ընտրությունը կանգ առավ իրավաբանության վրա։ Այո, ես այսպես ասենք, իմ սերը դեպի հենց իրավաբանություններ, հատկապես փաստաբան լինելը, մարդկանց պաշտպան, իրավունքները պաշտպանելը, ներկայացնելը, եւ ես դա ընտրեցի եւ կարծում եմ ինձ դա հաջողվեց։ Հետաքրքիր է, այնուամենայնիվ իրավաբանությունը ընտրեցիք, որովհետև ինչ որ չափով նորաձև էր, թե լուրջ խնդիրներ լուծելու այդ պահանջը ձեզ մեջ կար։ Չէ, նորաձևության համար չէ, իրապես ինձ դա համակրել է այդ ոլորտը, եւ դա հնարավորություն է տալիս քեզ դրսեւորելու լավագույնս, ինչ որ ունես քո մեջ, նաեւ ներկայացնելու։ Եվ ոչ թե նորաձևության համար, օրինակ ծնողներս կցանկանային երևի ես բժիշկ դառնայի, բայց ամուսինս է բժիշկ։ Դա էլ ստացվեց, համատեղեցիք։ Մենք ձեզ որպես քաղաքական գործիչ ճանաչում ենք շատ նախաձեռնող, ակտիվ եւ երբ որ պետք է նաեւ կռիվ տվող, բայց ասում են, որ դուք ընտանիքում ճիշտ հակառակն եք։ Այդպես է։ Երևի դե ընտանիքում ամեն ինչ ինձ հասկանում են, ընտանիքում իմ կարծիքը հարգում են, այնտեղ պետք չէ կարծիքի համար պայքարել։ Հետևաբար նաև դա է պատճառը, որ ընտանիքում խնդիրներ չեն առաջանում։ Նույնիսկ կենցաղային հարցերում կամ երեխաների դաստիարակության հարցում իհարկե լինում են տարաձայնություններ, բայց դա շատ հեշտ հաղթահարում ենք, որովհետև երեխաների դաստիարակությունը երկուսից խնդիրն է, եւ իմ եւ ամուսնուս, եւ փորձում ենք համատեղ գտնել ամենաճիշտ լուծումները։ Հերոստատիտողները հաստատ չեն մոռացել այն օրերը, երբ ձեր երեխան նոր էր ծնվել, փոքրիկը, եւ դուք այ փոքրիկ երեխայի ձեր ձեռքում հայտնվեցիք նաեւ այդ ցուցարարների որպես պաշտպան նրանց կողքին, այ ինչպես արձագանքեց այս քայլին ձեր ամուսինը։ Դե եւ արդյոք վտանգավոր չէր։ Ցուցարարների կողքին պետք է լինես, եթե անհրաժեշտ է նաեւ
չկա պայման, որ թողեի երեխային, երբեմն այդպես էլ է լինում, ես ստիպված եմ լինում, որ երեխան ինձ հետ լինի։ Բացի այդ, նաև աշխատանքը չեմ ընդհատել և երեխան ինձ հետ նույնիսկ գործուղումների մեջ է եղել։ Նույնիսկ մի SMS ունեմ, որտեղ երեխային թողել էի, գնացել էի աշխատանքի այս փաստաթղթերի բաժանման խնդիր կար, և SMS էր եկել, որ պետք է շուտ վերադառնամ, որպեսզի երեխային կերակրեմ, այդ ժամանակ նաև կրծքով էի կերակրում բալիկիս։ Իսկ գործնական հանդիպումների ժամանակ էլ եք երեխաներին։ Չէ, գործնական հանդիպումների ժամանակ իհարկե ոչ։ Գործնական հանդիպմանը չես կարող երեխային հետդ տանել, որովհետև հանդիպումը աշխատանք է կխանգարի, բայց նաև հասկանալով, որ պետք չէ աշխատանքը ընդդատվի, նաև երբեմն երեխան հետս եղել է։ Ամեն դեպքում ինչպես է ձեր ամուսինը հաշտվում ձեր մասնագիտական ռիսկերի հետ։ Ճիշտ է, դժվար է, որովհետև ես լինելով ամենակենտրոնում, միգուցե չեմ զգում ռիսկերը, վտանգները, ինքը կողքից դիտելով ավելի շատ է մտահոգվում, բայց հասկանում է, գիտակցում է, ամենակարևորը նաև հարգում է իմ աշխատանքը։ Պաստորեն, ձեր աշխատանքը պահանջում է նաև, որ դուք որոշակի անձնական դռներ բացեք հասարակության առջև, և հետաքրքիր է, ձեր հանրային լինելու հանգամանքը ձեզ ընտանիքում չի խանգարում։ Դե իհարկե, ես լինելով հանրային տեսա դաշտում, ամեն ինչը իմ բոլորի համար մատչելի է, և ամեն ինչ քննարկվում է, ես պետք է ավելի ուշադիր լինեմ, ավելի զգուշ լինեմ, ավելի, այսպես ասենք, հնարավորինս պետք է թույլ չտամ որևից է սխալ, որպիսի նաև որևից է մեկին վնաս չպատճառեմ և ցավ չպատճառեմ։ Վերջին տարիներին Հայաստանի քաղաքական միջավայրում կանանց թիվը զգալի աճել է, սակայն միևնույն է, այդ դաշտը կարծես թե մնում է տղամարդկանց։ Համաձայն եք այս մտքի հետ, և արդյոք կարծում եք, որ այն, ինչ կարող է փոխել կինը, չի կարող փոխել տղամարդը, կամ հակառակը։ Իհարկե, բացարձակ համամիտ եմ, որովհետև այն, ինչ որ կարող է կինը, երբևիցե որևիցե տղամարդ դա չի կարողանալ։ Նույնիսկ քաղաքականությունում։ Նույնիսկ քաղաքականությունում, այո։ Եվ շատ ցանկալի է, որ քաղաքականությունը նաև հանդես գա կանացի դեմքով, որովհետև շատ հաճախ տղամարդկանց որոշումների վրա հնարավորություն ունի ազդելու կինը։ Եվ այդ տեսանկյունից կանանց մուտքը քաղաքականություն միայն և միայն պետք է ողջունել։ Իսկ նրանք պետք է հավասար լինեն, թե իհարկե հավասարություն քանակապես ցանկալի է, որ կանայք լինեն, այո, հավասարապես ներկայացված, այսօրվա պատկերը դա բավարար պատկեր չէ, հաշվի առնելով այն հանգամանքը նաև, որ մեր կանանց թիվը Հայաստանում ավելին է, քան տղամարդկանց, հաշվի առնելով, որ մեր կանայք ունակ են զբաղվել պետական կառավարման գործնեությամբ, թե իրենց մասնագիտական տվյալներով, թե իրենց արտաքին տվյալներով, հետևաբար նրանց ներկայությունը պահանջված է ուղղակի անտեսել այդպիսի մասնագիտական տվյալներ, այդպիսի մասնագետներ, ես կարծում եմ, մեր պետությանը մեծ շռայլություն է։ Այնուամենայնիվ, զգում եք, որ ինչ որ չափով այսօր առավելությունը կրկին տրվում է տղամարդկանց։ Կա այդ հաստը։ Ոչ թե առավելությունը տրվում է, այո, այսօր էլ տղամարդիկ գերիշխող դիրքում են, այսօր էլ նրանք են որոշումները կայացնում, նայելով մեր կառավարությանը կտեսնեք, որ հիմնականում, այո, տղամարդիկ են այնտեղ ներկայացված, հիմնական աշխատատար ուժը և աշխատանքը դա իրականացվում է իրականում կանանց միջոցով։ Բայց ներկայացնում են տղամարդիկ, միգուցե այս ավանդույթը ժամանակի մեջ իրեն արդարացրել է, բայց այսօր արդեն եկել է մի պահ, որ այդ ավանդույթը պետք է ինչ-որ չափով հետ նահանջի և հավասարապես ներկայացված լինեն թե կանայք, թե տղամարդիկ։ Ձեզ հաճախ ուղղորդում է ձեր ներսի քաղաքացին, թե քաղաքական գործիչը։ Առաջի հերթին ներսի քաղաքացին։ Քաղաքական գործնեությունը պայմանավորված է իմ քաղաքացի լինելով, և շատ կարևոր է, որ յուրաքանչյուր քաղաքական գործիչ իր ներսում լինի պարտադիր որպես քաղաքացի, կրի այդ քաղաքացի լինելու արժեքը, հետո ավելի հեշտ կլինի նրան զբաղվել քաղաքական գործնեությամբ։
Ձեր երկու ավակ դուստրերը գնում են ձեր ճանապարով եւ իրավաբան պետք է դառնան։ Եկեք նրանց էլ այստեղ հրավիրենք։ Ոչույն։ Համեցեք։ Գեղեցկուհիներ։ Մայրիկին են քաշել, ժառանգել են գեղեցկությունը։ Շնորհակալություն, որ այստեղ եք։ Շնորհակալություն հրավերի համար։ Զարուհի Ոստանջանի երկու դուստրերը, Լուսինեն եւ Լիլիթը, Լուսինեն ավակն է, եւ երկուսը էլ ընտրել է իրավաբանության ճանապարհը։ Ինչի՞, որովհետեւ մայրիկի օրինակին եք հետևել, թե Երևի հա մայրիկի օրինակին հետևելով եւ տեսնելով այսօրվա ներկայիս իրավիճակը այդ ոլորտում, երևի թե այդ էր պատճառը, որ ընտրեցինք այդ մասնագիտությունը։ Ես նույնպես։ Ձեր ցանկությամբ են նրանք այս ընտրությունը կատարել, թե իրենց ցանկությամբ, խոստովանեք։ Իրենց ցանկությամբ։ Իհարկե հայրիկը ցանկանում էր, որ բժիշկ դառնային եւ շարունակեին իր գործնեությունը, բայց իրենք իրենց ցանկությամբ են ընտրել։ Մեր երրորդ աղջիկը արդեն որոշել է, որ պետք է շարունակի հայրիկի մասնագիտությունը։ Իսկ այլ մասնագիտություններ չեն քննարկվում ձեր ընտանիքում։ Քննարկվում են մեկ-մեկ իրենք։ Օրինակ արվեստի ոլորտում։ Մեկ-մեկ իրենք դժգոհում են, ասում են, մենք պետք է դերասան դառնայինք, երգչուհի դառնայինք։ Կա նման հայտարարություններ էլ են արվում, բայց չգիտեմ, իրենք ազատ են, որևիցե ստիպողականություն կամ ինչ-որ ընտրության արգելք մեր մոտ չկա։ Ձեր աղջիկները անակնկալ ունեն ձեզ համար պատրաստած։ Ուշադրություն դեպի էկրան։ Ասպասելի է։ Իհարկե։ Երբևիցե նման պատրաստություններ չեն տեսնում, բայց շատ անակնկալ էր։ Շատ ողջունելի է, որովհետև ընդհանրապես ես եմ պատրաստում, բայց որ իրենք կարող են նման արդեն ուտեսներ պատրաստել, դա ավելի հետաքրքիր է արդեն։ Ինձ հետաքրքիր է հարցած երևի երեքիդ էլ ուղեմ, ընտանեկան հարաբերություններում ի՞նչն է կարևորում։ Վստահությունը։ Երևի թե միմյանց հասկանալը եւ ինչ որ տեղ նաեւ սիճելը միմյանց, բայց ամենակարևորը ընտանեկան հարաբերություններում դա սերն է։ Եթե չի լինում սեր ընտանիքի անդամների նկատմամբ, բոլորը պետք է միմյանց սիրեն։ Եթե կա սեր, ապա ամեն ինչ կարող է հարթվել եւ համերաշխ ընթանալ։ Հարգանքը միմյանց նկատմամբ։ Աղջիկներ, այ դժվար է իրավապաշտպան մայր ունենալը։ Դժվար չի, լավ է, լավ է։ Երբ դուք ինքներդ էլ նրա օգնության կարիքն ունեք, բայց օրինակ նա զբաղված է այլ քաղաքացիների հարցերով։ Այդ մեկը ես պետք է ասեմ, ինձ շատ են դժգոհում իրենք, որովհետև ասում են, բոլորի հարցերին անդրադառնում ես, մենք քեզ մի բան էինք խնդրել, չես իմացել կամ ինչ որ իրենց է մի նյութ անհրաժեշտ, իրենց նյութը մոռանում եմ կամ գալիս եմ թողնում եմ ամենավերջինը կամ արդեն տանն եմ լինում, ասում լավ, հեսա կզբաղվեմ ձեզանով։ Իրենք այդ պահով ինձ դժգոհում են, ասում են, բոլորի համար կարող ես, եթե հիմա զանգ տան կգնաս, բայց եթե մենք լինեինք, կարողա մեր համար դա չանեիր, ասեիր, հոգնած եմ կամ լավ, սպասեք մյուս օրը։ Իսկպես կա դժգոհություն այդ պահով։ Դժգոհություններից ուրեմն խոսենք։ Դժգոհությունները միայն կապված են մայրիկի ժամանակի հետ, որը այնուամենայնիվ
այդքան էլ չի բավարարում ձեզ վայելելու նրա կողմից օգնությունը, նրա սերը, թե երբեմն լինում է, որ չենք համաձայնում իր որոշ արարքների հետ, բայց հիմնականում կարծում ենք, որ արդարացված է իր գործունեությունը եւ ոգեշնչում ենք մենք իրեն։ Դուք արդեն ապագա իրավաբաններ եք։ Վստահ եմ, որ ունեք նաև ձեր կարծիքը, որը քիչ թե շատ կարող է նաև արդեն մասնագիտական լինել։ Երբ ինչ-որ հարցեր են քննարկվում եւ այդ հարցով զբաղվում է ձեր մայրը, այ միահամուռ քննարկում լինում է, նման հարցեր քննարկվում են եւ ինչ կարծիքներ են առասարակնչում, թե միանշանակ համակարծիք է բոլորը լինում։ Չէ, տարբեր են լինում կարծիքները։ Իհարկե երեկոյան հիմնականում որ հավաքվում ենք, արդեն պետք է ճաշենք։ Այդ ժամանակ քննարկումներ տեղի են ունենում, օրվա ընթացքում ով ինչով է զբաղվել, ինչ հետաքրքիր, ինչ որ մի իրադարձություն կա իր առօրյայում, այդ մասին է հայտնում։ Բոլորս միմյանց հետ կիսում ենք, քննարկում ենք։ Հայրիկը շատ այ հետաքրքրվում, հատկապես իրենք ինչով են այդ օրը զբաղվել, ներկայացնում են, այսպես։ Իսկ ինչ հարցերում եք սահմանափակում ձեր աղջիկներին։ Սահմանափակում իրենք պետք է ասեն, ես ընդհանրապես ինքներն ընտրության հարցում, ինչ որ վայրեր հաճախելու հարցում, այ ինչ սահմանափակումներ կան առասարակ։ Այդ կորցնում են, այնպես էլ մենք ազատ ենք ցանկանում, որ մեր երեխաները մեծանան։ Սահմանափակումը, որ արդեն երբ ուշանում են, փորձում ենք ճշտել որտեղ են եւ հորդորում ենք, որ արագ տուն վերադառնան, որովհետեւ արդեն ուշ է։ Այսպեսի, եթե դա սահմանափակում է։ Լավ, բոլորս նկատել ենք իհարկե այն, որ դուք շատ խնամված եք եւ միշտ ձեր արտակինը միշտ իր տեղին է եւ պատշաճ։ Ինչ խորհուրդներ եք տալիս ձեր աղջիկներին կապված արտակինի հետ եւ առասարակ այս հարցում ընկերուհիներ եք, թե ոչ։ Այո, նույնիսկ իրենք են ինձ խորհուրդ տալիս, իմ հիմնական խորհրդատուները իրենք են, թե հագուստի ընտրության, թե մազերի ոճի ընտրության, սաներվածքի ընտրության մեջ իրենք են իմ հիմնական խորհրդատուները, բայց ես էլ իրենց եմ խորհուրդ տալիս, ինչպեսին պետք է լինի կինը, հատկապես այնպեսին, որ արտաքին աշխարհի հետ շփվելուց պետք է ինք միայն եւ միայն հաճելի լինի, երբեք չվանի։ Առաջինը դա է, որ ներկայանալուց քեզնանից հաճույք ստանան մարդիկ, հաճելի լինես։ Վերջին, այ հենց ամենավերջին խորհուրդը արտաքինի հետ կապված, որ միմյանց տվել եք, հիշում եք։ Շրթներքի ընտրության հարցում։ Ահա։ Մայրիկի շրթներքի ընտրության հարցում։ Եվ ինչ, որ շրթներքի վրա կանգ առաք։ Այսօրվա այս իմ շրթներքը իրենց խորհուրդն է։ Շատ սազում է ձեզ։ Ինչ այլ խորհուրդներ եք տալիս ձեր աղջիկներին, որպես ապագա կանայք։ Ասել եմ, որ պետք է շատ երեխաներ ունենան, առաջինը, ամուսնանան միայն սիրելով, մնացածը պետք է մասնակցեն լինեն պարտադիր առաջի հերթին եւ մասնագիտությամբ իրենց զբաղվեն, հարգեն իրենց մասնագիտությունը, աշխատանքը եւս, եւ իհարկե լինեն հայրենասեր քաղաքացիներ, ապրեն Հայաստանում, իրենց ապագան տեսնեն միայն եւ միայն Հայաստանում։ Այսպես։ Եվ պայքարեն։ Իհարկե, կյանքը պայքար է, ամեն օր ընտանիքում էլ է պայքար, դուրսնել է պայքար, լավ ընտանիք ունենալու համար է պետք է ամեն օր դու աշխատանք ներդնես։ Դա պայքարի տարերից մեկն է։ Ինձ որ պետք է պայքարես, այո, երբեք չհոգնես, հուսախաբ չլինես, վստահ լինես, ինքնավստահ լինես եւ գնաս առաջ։ Վստահ եմ, որ այս խորհուրդները նաեւ դուք հնչեցնում եք ձեր ընտանիքում ուղղված ձեր ամուսնուն եւ ցանկացած տղամարդու կոգեվորի նման ոգեշնչող խոսքերը տղամարդուն հատկապես, ինչպես է նա վերաբերվում այս վերաբերմունքին եւ առասարակ ինչ նպատակներ նա ունի կապված երեխաների եւ ընտանիքի հետ։ Ամուսինս մեր տան ամեն ինչի պահապանն է, մեր մեջքն է, մեր թիկունքն է, եւ տանը արդեն ես ինքս ինձ այնքան պաշտպանված եմ զգում, որ կարիք չունեմ ինչ որ մի բան ասելու։ Տանը արդեն նույնիսկ երբ ես եմ ինչ որ տխուր լինում կամ որևիցե մի դեպքից կամ երևույթից
ինձ լավ չեմ զգում, ընդհակառակը ինձ են տանը ոգևորում։ Հիմնականում ես տանը պաշտպանված եւ շատ ջեր մտնոլորտում եմ լինում, այնպես որ ամուսինս մեզ շատ լավ է, այսպես ասենք, փայփայում, հոգում մեր ամեն ինչը։ Բժշկի հոգատարությամբ։ Այո, բժշկի հոգատարությամբ։ Ինչ բժշկ են, ատամնաբուժ են։ Հետաքրքիր է, այ բացի աշխատանքից այլ վայրերում հանգիստ ինչպես եք անցկացնում եւ որտեղ եք առհասարակ սիրում լինել հանրային վայրերում։ Հանրային վայրերում հիմնականում ես այդպես որ ասեմ շատ հաճախ գնում եմ ինչ-որ հանրային վայրեր, այդպես չէ։ Սիրում եմ օրինակ երբեմն գնալ բնության գիրկը, ընտանիքով լինում է որ գնում ենք, դա է իմ նախընտրելի հանգիստը։ Եվ իհարկե նաև սիրում եմ գնալ ճամբարներ, արշավներ, այդպես դա մեր նախընտրելի հանգիստն է, հատկապես իմ։ Իսկ թատրոն, համերգ, կինո, սրճարան։ Երբեմն, բայց ոչ շատ հաճախ։ Իհարկե շատ կարևոր մաս է հատկապես թատրոն գնալը, համերգ գնալը, եւ դու այդտեղ քեզ ազատում ես որոշակի խնդիրներից, ինքդ ընդգրկվում ես այդ մտնոլորտի մեջ, դա ինքը բուժիչ հատկություն ունի, բայց պատկերացրեք, հաճախ հնարավոր չէ աշխատանքի հետ, ընտանիքի հետ մեկտեղ, բայց երևի թե սխալ ենք անում, որովհետև դրա համար պետք է գտնես ժամանակ եւ հարգես այդ ժամանակը, տրամադրես հենց այդ միջոցառումներին։ Ձեր դեպքում երևի թե ներելի է, որովհետև ունենալ 4 զավակ եւ դրա հետ մեկտեղ նաեւ ծանրաբեռնված աշխատանք, ես պատկերացնում թե որքան քիչ է ժամանակը մնում նման հաճույքների համար։ Այնուամենայնիվ համատեղել այս երկու կարևոր կետերը, ընտանիքը, այս դեպքում նաեւ զավակները, բազմազավակ մայր լինելը եւ ակտիվ քաղաքական գործիչ լինելը, ո՞րն է այդ գաղտնիքը, որը դուք կարողանում եք համատեղել։ Նախ այն, որ ես շատ եմ սիրում երեխաներ եւ հենց այդպես էլ մենք նախատեսել ենք, որ պետք է շատ ունենանք, բայց 6 ենք նախատեսել։ Իսկապես։ Եվ սա ամենակարևորն է եւ կարծում եմ, որ կնոջ առաջի առաքելությունը հենց այն է, որ պետք է մենք երեխաներ ունենանք, հատկապես մեր հայազգի համար, որովհետեւ տեսնում ենք այս իրավիճակում ինչքան ենք, որքան ենք մենք այստեղ այս պահին բնակվում, հատկապես նաև դա գիտակցելով, եւ իհարկե ամեն երեխա դա հարստություն է։ Սա շատ կարևոր, շատ եմ կարևորում կնոջ համար երեխաներ ունենալը։ Իսկ երկրորդը արդեն որ մի պահ դժվարանում եմ, բայց առավոտը պետք է օրինակ ժամը 6-ին առնանամ կամ 5-ին առնանամ, ինձ այսպես տալիս եմ այդ հանձնարարությունը, արագացրու վերկաց եւ պետք է դու գնաս, որովհետեւ դա պարտավոր ես անել, որքան էլ դժվար է առաջինը քո երեխաների համար, հետո բոլոր մնացած երեխաների համար, որովհետեւ մեր երեխաները պետք է ապրեն իրապես ազատ և արդարացի հայրենիքում։ Հենց սա ինձ ասում եմ և բեկանում եմ, գնում եմ աշխատանքի։ Երեխաներն է դասի։ Այո, առավոտը բոլորս գրեթե միաժամանակ դուրս ենք գալի տանից, որովհետև ամուսինս էլ ժամը 9-ից մինչև 3-ան 8-ը աշխատում է։ Բոլորիս ճանապարհում ենք, ինքն է ճանապարհում, ես եմ ճանապարհում, ամեն մեկս մեր գործին են գնում, հետո թե երեկոյան տանն ենք լինում։ Իսկ ովքեր են ձեր ընկերները։ Իմ ընկերները շատ հետաքրքիր մարդիկ են, ես շատ լավ ընկերներ ունեմ։ Պետք է ասեմ, այն երջանիկ մարդկանցից եմ, որ ինձ կյանքը պարգևել է շատ լավ ընկերներ, հետաքրքիր մարդկանց հետ հանդիպում եւ ընկերություն։ Գործի վերումով եք հանդիպել։ Այո, գործի վերումով եւ սովորելու ժամանակ եւ ընդհանրապես կյանքը այնպես է ստացվել, որ ես շատ հետաքրքիր մարդկանցով եմ շրջապատված եւ դրա համար շատ այն երջանիկ մարդկանցից եմ, ով իր օրվա ընթացքում շփվում է հետաքրքիր մարդկանց հետ։ Իսկ ովքեր են աղջիկներ ձեր ընկերները եւ ինչպես են վերաբերվում օրինակ մայրիկի ակտիվ գործնեությանը։ Իմ ընկերներն ինպես շատ հետաքրքիր անձնավորություններ են, իհարկե տարբեր մարդկանց հետ եմ շփվում, ունեմ շատ մոտիկ ընկերներ, որոնք մայրիկին շատ լավ նաև ճանաչում են, ես ծանոթացրել եմ, լավ են շատ մոտենում, ասում են մենք էլ դառնանք
ուզում ենք դառնալ մամայիդ նման, նույնիսկ իրենց համար է օրինակ։ Վերջում ես ուզգուզենայի ձեզ բլից հարցեր տալ, որպեսզի ավելի մեր հերոստատիտողների համար ավելի պարզ ու բաց լինի Զարուհի Բոստանջան մարտտեսակը։ Մեր հասարակության մեջ ինչն եք գնահատում։ Մեր հասարակության մեջ այն ունակությունը, որ մենք կարող ենք ստեղծել բարձր արժեքներ, մեր հասարակության այդ անդամներին շատ բարձր եմ գնահատում։ Ցավոք սրտի, վերջի այս 20 տարիների ընթացքում այդ բարձր արժեքները շատ քիչ է, որ մենք կարողանում ենք ստեղծել մեր մայր հողում, հիմնականում մեր գործերը այդ բարձր արժեքները ստեղծվում են օտար երկրներում, բայց նաև մեր հասարակությունն է, մեր հայ այդ գենատիպն է, որ հնարավորություն է ընձեռնում այդ բարձր արժեքները ստեղծել։ Դա շատ եմ կարևորում եւ գնահատում եւ հպարտանում եմ, որ ես այդ մարդկանց եմ պատկանում։ Այսինքն ես իրենց հետ նույն մշակույթի մեջ եմ։ Որ է մարդու գլխավոր առավելությունը։ Կարծում եմ բարի լինելը, ճշմարիտ լինելը, նաև դա համարձակություն ունենալը, հայտնելը, դա էլ է շատ կարևոր հատկություն։ Որքանով է ազատությունը համատեղելի արդարության հետ։ Ազատությունը արդարության հետ միանշանակ պետք է երկողքին քայլեն նրանք։ Նենց չի, որ մեկը մյուսին պետք է բացառի։ Դու եթե ազատ ես, դու կարող ես լինել արդարամիտ, բայց եթե դու ազատ չլինես, դու չես կարող արդարամիտ դրսևորումներ փորձես ընդգծել կամ ներկայացնել, որովհետև ազատության բացակայությունը արդեն քեզ կաշկանդելու է, որպեսզի դու լինես արդարամիտ։ Եթե հնարավորություն ունենայիք կյանքը նորից սկսել, ինչը կփոխեիք։ Ավելի համարձակ պետք է լինեի, միգուցե որը չի եղել, միգուցե 20 տարի առաջ երևի այդքան համարձակ չեմ եղել, երևի պետք է ավելի համարձակ լինեմ։ Կա երազանք, որը դեռ չի կատարվել։ Ընդհանուր առմամբ ես կարող եմ ասել, որ ես այն երջանիկ մարդկանցից եմ, ով տեսեք մեր հասարակության մեջ եւ ընդհանրապես եթե վերցնենք յուրաքանչյուր հայ մարդու ընտանիք, կարող ենք տեսնել, որ նա ինչ որտեղից գաղթել է, տուն է քանդել, տուն է նոր կառուցել, չի ապրել Հայաստանում կամ այս 20 տարիների ընթացքում, թեկուզ տեսնելով իմ դասընկերներին, կարող եմ ասել, որ շատերը ստիպած են եղել լքել Հայաստանը։ Ես այն մարդկանցից եմ, որ ապրում եմ իմ հայրենիքում, իմ սիրելի քաղաքում, այստեղ ընտանիք եմ ստեղծել, երեխաներ եմ ցանկացել ունենալ, ունեցել եմ, ամեն ինչ ունեմ, իմ սիրելի ամեն ինչը այստեղ է եւ դրա համար ես կարող եմ ասել, ես այդ երջանիկ մարդկանցից եմ։ Ուրեմն, որն է ձեր գտնված երազը։ Գտնված երազը այսօրվա այս իրականությունն է, որտեղ ես ապրում եմ, այսինքն այդ իմ ընտանեկան ջեր մտնոլորտը, իմ աշխատանքային ընկերների նկատմամբ իմ սերը եւ նրանց հետադարձ նաեւ իմ նկատմամբ հարգանքը, այս ամենը երևի ցանկացած կինը երազի, երբ ունենա սիրելի ընտանիք, ընտանիքի անդամներ եւ միևնույն ժամանակ սիրելի աշխատանք եւ աշխատանքի ընկերներ։ Ահա այսպիսին էր Զարուհի Բոստանջանը, ազգային ժողովի պատերի եւ պատգամավորի պարտականություններից դուրս նուրբ հոգատար եւ երազգոտ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Եթերում գտնված երազներ։